Ով Տէր, լսիր արդարութիւնը ու կնդրիր իմ աղաղակը, ականջ դիր աղօթքիս, որ կեղծ շուրթից չէ։ Թող քո ներկայությունից գայ իմ դատավճիռը, քո աչքերը թող տեսնեն ուղիղը։ Դու փորձեցիր իմ սիրտը գիշերվա մեջ, այցելեցիր ինձ, ինձ փորձեցիր ու ոչինչ չգտար։ Մտադրվել եմ, որ իմ բերանն օրինազանց չլինի, նայելով մարդկանց գործերին, քո շուրթերի խօսքերով ես զգուշացայ կործանիչի ճանապարհներից։ Պահիր իմ ընթացքը քո ճամփաների մեջ, որպեսզի քայլերս չգայթեն։ Ես քեզ կանչեցի, քանի որ լսելու ես ինձ, ով Աստուած, դէպի ինձ խոնարհեցրու ականջդ, լսիր իմ խօսքը, ցոյց տուր քո սքանչելի գթասիրութիւնը, դու, որ քեզ յուսացողներին քո աջ ձեռքով ես փրկում իրենց հակառակորդներից, աչքի բիբի պէս պահպանիր ինձ, ծածկիր ինձ քո թեւերի հովանիով, ինձ ճնշող ամբարիշտներից, իմ մահացու թշնամիներից, որոնք պաշարել են ինձ, իրենց ճարպով քօղարկվել են, իրենք բերանով ամբարտաւան խօսքեր են ասում։ Հիմա մեր քայլերի մեջ չորս կողմով պատել են մեզ, աչքերը մեզ վրա են տնկել, որ գետնին զարկեն, այն առյուծի պէս, որ գիշատել է ուզում, առյուծի կորիւնի պէս, որ դարանակալել է։ Ելի՛ր, ով Տէր, նրա առաջն առ, նրան գետնին տապալիր, քո սրով փրկիր իմ անձը ամբարիշտներից, քո ձեռքով այն մարդկանցից, ով Տէր, աշխարհի այն մարդկանցից, որոնց բաժինն այս կեանքում է։ Դու նրանց որկորները քո գանձերով ես լցնում, նրանց որդիներն էլ են կշտանում ու իրենցից ավելացածը իրենց երեխաներին են թողնում։ Իսկ ես արդարութեամբ տեսնելու եմ քո երեսը, երբ արթնանամ, քո նմանութեամբ եմ կշտանալու։